ասել, որ դու պետք է այսնից սերս կողանաս, ինձ գիշ սարկես ու դրա համար պատասխան չտաս։ Ինչի ես անգել։ Եթե ես քեզ չճանաչեի, ես կմտածեի, որ դու շատ սառը մարդ ես։ Բայց ես վստահ եմ, որ դու այն չես, ինչ ցույց ես տալիս։ Ինչ գիտես։ Կարող է ես հենց այդա շատ էլ սառն եմ։ Ես քո տված ջերմությունը զգացել եմ։ Ես չէի կարա ինքս ինձ այդքան խափեի։ Լսի Վլադ, զբաղված եմ, եկել եմ տուն, որ պապայի համար անհրաժեշտ հագուստ վերցնեմ, տանեմ։ Այսինքն, ուզում ես քիչ խոսամ։ Չէ, ուզում եմ, որ քեզ վատ չլինի, որ դու չտանջվես։ Իսկ դու։ Ես ինչ։ Դու քեզ լավ ես զգում, քո համար լավ ա, չես տանջվում։ Դու էլ ես տանջվում։ Բայց հետա կրկիր ա, մեկը հարցնի ինչի համար։ Ինչի համար ենք մենք այսքան իրար տանջում, եթե երկուսս էլ իրար շատ ենք սիրում։ Ես քեզ արդեն ասել եմ։ Հա, ինչ որ հեշտ ասեցիր, գիտես, քո մոտ հեշտ ստացվեց մեր բաժանումը։ Լավ, դու տենց մտածի։ Դե չէ, ուղղակի զանգել էի, որ իմանայի այդ ոնց ես տենց անում, այդ բաղադրատոմսը ինձ էլ տաս։ Երբ գտնեմ, կտամ Վլադ։ Չէ, ես այդպես հեշտ չեմ անձնվի, քեզ էլ չեմ պատրաստվում նվերի պես ուրիշներին նվիրեմ, չեմ նայի ինչ ես խոսում, ես կշարժվեմ իմ զգացմունքներով, դու իմն ես ու վերջակետ։ Մյուս անգամ քեզ իմ տան մոտ չտեսնեմ։ Կտեսնես, որովհետև ինձ քո օգնությունն է պետք։ Իսկ ես պարտավոր եմ քեզ օգնել։ Հա, պարտավոր ես, ինձ չէ, որդուդ ես պարտավոր օգնել։ Մյուս անգամ նման բան չասես, եթե չես ուզում։ Ինչ, կշարունակես խոսքդ։ Լև, միևնույնն է, ես ասել եմ ու միչև վերջել ասելու եմ, որ դու պարտավոր ես տղա այդ կողքին լինել։ Ես նրա քաղցր կյանքի միակ վկանն եմ։ Ինչ եք անում։ Փորձում եմ հետ բերել նրան։ Չի հասկացա։ Որտեղից հասկանաս, եթե ինձ չես ճանաչում։ Բայց եթե ես քեզ ուզենամ, միանշանակը ճանաչեմ։ Պատմություն ունեցող դեմք ունես, հարուստ պատմություն ունեցող, ինչպես որ այս մարդունը։ Լսի, այդ կո գուշակություններով հելի դուս։ Եթե ես մարդուն ճանաչում ես, կգաս այն ժամանակ, երբ որ ես մարդու աղջիկը ստեղ կլինի, իսկ հիմա այդ փումփուլիկները տավակի ու գնա ստեղից։ Ես կո փոխարեն արդեն կանչած կլինեի։
դու էլի վտանգի մեջ ես։ Կոշուրս թապարող վտանգը դեռ չի անցել։ Ես արդեն մեքենայից էլ չես իջնում, հա, հետս խոսելու համար։ Ավելի լավ է գնաս ու չստորանաս։ Միևնույն է, ստորացվելու ես, եթե իմանամ։ Ինչ, խոսի լավ, խոսիր։ Համել, մենք իրար հանդեպ ինչ պարտականություն ու պարտավորվածություն ունենք, հա։ Կինդ եմ, ով եմ, ինչի ես ինձ ախ տալիս։ Բա որ պարտականություններ չկան, ինչ ես չոքել բկիս։ Դու իմ հանդեպ ոչ մի պարտականություն չունես, բայց տղայիդ հանդեպ ունես պարտականություններ։ Խնդրում եմ քեզ, Լև, օգնիր ինձ գտնել իրան, որ գլխին մի փորձանք չբերի։ Ես մի անգամ արդեն լավություն արել եմ, ինքն էլ բանտում չի ու իրադեմ ոչ մի գործ հարուցված չկա, այնպես որ ես ավելին չեմ պատրաստվում անել ուրիշի լակոտի համար։ Լև, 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 ինքը քո երեխեն է, Լև։ Զզվացր ինձ սաղ, ժամանակն արդ հատ-հատ տեղը տնեմ բոլորին, ես ձեջեմ։ Պապ, ինչ լավ որ ողջ ես մնացել։ Բայց վատը քեզ համար։ Բոլորն ասում են, որ դու ուզում ես ինձ տանից դուրս անել, իսկ ես չեմ հավատում։ Հավատա, ես կանեմ դա, եթե դու չանես են, ինչ որ ես կպահանջա։ Մենակ չասես գնա երեխուց ազատվի, ես դա չեմ անելու, պապ։ Ուրեմն ես քեզպես աղջիկ չունեմ տանը պահելու։ Պապ, դու չես ուզում, որ քո աղջիկը երջանիկ լինի։ Ինչ գնով, ինչ որ լակոտի հետևից վազելով ու սերը մուրալով, չէ, ըտենց երջանկություն իմ աղջիկը համար, ես չեմ ուզում։ Ես եմ ուզում։ Այդ քիչա, իմ աղջիկն ես, ուրեմն պիտի նաև իմ կարծիքը հաշվի առնես։ Իսկ եթե Վլադը ընդունի երեխուն։ Կգնաս իրա հետ կապրես, ու իր տանը չես երևա։ Այսինքն դու հրաժարվում ես ինձնից։ Ես ուզում եմ, որ դու ազատվես այդ երեխուց, ու նաև այդ ադամի լակոտից։ Առաջին հերթին քեզ հարգել ու սիրել սովորի, հետո ուրիշներին։ Պես ոնց եք բոլորդ հետս վարվում։ Ոչ մեկ իմ զգացմունքների մասին չի ուզում մտածել։ Ես մտածում եմ բոլորս, բայց դու դա չես հասկանում։ Քանի դեռ ես հիվանդանոցում եմ, դու ժամանակ ունես այդ խնդիրը լուծելու։ Իմ երեխան ինձ համար խնդիր չի։ Չի մնացել, բայց պապան ասում էր, որ փողի խնդիր չկա, դա ուր են այդ դեպքում այդ փողերը։ Աստված իմ, չգիտեմ ինչ եմ անելու։ Ով կլինի, բայց ներքևից էր զանգ չեկավ։ Ով է։ Դու ես իմ ջահել աղբեր,
Եսը գիտեի քեզ փագել են էլ կյանքում չէի տեսնել։ Հա դե քեզ ձերքը դարձա որ ես ուժը բանդում լնեի։ Այդ հույսով էի։ Լավ փոխվել ես, չարացած ես երևում, իմ ջահել ընկեր։ Չէի սպասում ինձ, հա։ Ուրը ձերդ քաշի, քանի բերանից մա չես կերե։ Չես ճոգում, ինչի համար եմ ստեղ։ Քեզ ո՞տ ես սպամ, այ լակոտ։ Արա, ես իմ փողերի հետևից եմ եկել։ Թենես քո ջոգելով պիտի տարածս փողերով кайֆովատ լներ, ես էլ դրանց ձեռը ընգնեի։ Շատ չես վզիտ վերցնում, այ լակոտ, կոկորտդ կկդրեմ։ Չես վախում որ հակառակը լինի։ Զգուշ, դանակի հետ խաղչեն անում։ Լսի, ես վախենալու բան չունեմ, ինձ իմ փողերն ա պետք։ Թե դես մտածում ես պիտի քցեին ինձ։ Շատ հարամչի լակոտ դես եկածը։ Փողերս դու կետամ։ Կտամ։ Կտամ, բայց պայմանով։ Դու իմ հետ էլ ոչ մի պայման չկապես։ Փողերս տալիս ես ու մենք իրար էլ չենք տենում, ջոգի։ Ալո։ Նորից բարեց ես։ Խնդրում եմ, կասեք թե ով է բարձրացել մեր տուն։ Ոնց թե մարդ չի բարձրացել։ Ոնց կարող է դες լինի, եթե ընդամենը մի քանի վարկյան առաջ մեր դրան զանգնային տալիս։ Հայելի, խնդրում եմ, եթե դժվար չի բարձրացեք վերև։ Ինչ խնդիր կա։ Մարջկա։ Ոչ ոք չի կարող լինել, որովհետև մենք ոչ ոքի վերև չենք թողել։ Բայց ոչ չեք թողել, եթե ես ես ասում եմ, որ մեր դրանցանգը տալիս են էլ մի քանի անգամ։ Բայց դուք ինչո՞ւ մեկին տեսել եք։ Չէ։ Երևի հարևաններից ինչ-որ մեկն է եղել։ Լավ, կարող է։ Բայց մի գնացեք, հա, խնդրում եմ, որովհետև ես էլ եմ տանից դուրս գալիս։ Սպասեք, կամ միասին իջնենք։ Պրոբլեմ չկա։ Նշաններս ունի։ Կարող է էլի սաղ մնա։ Լսի, ես հիմա տրամադրություն չունեմ պալաչի հարցերը քննարկելու համար։ Որովհետև այդ հարցին բոլորդ էլ մատների արանքով եք նայում։ Լսի, եթե պալաչը սաղ մնաց, բալեր ինչ ես ուզում։ Ես էլ ներվեր չունեմ, որ քայքայեմ պալաչի համար։ Ալիքն էլ է կողմ, որ պալաչին մաքրենք։ Քանի արմար պահ։ Դե ուրեմն երկուսով էլ մաքրեք պալաչին։ Դենց էլ կանենք։ Ինձ մենակ քո խոսքներ պետք։ Լսի, հասկացի։ Մենք չենք կարող ահուդողով ապրել։ Ամեն օր մտածել, թե սաղ կմնա, թե կմեռնի։ Լսի, դու ոնց որ ինձ լավ չհասկացար, Վալեր։ Պալաչին իմ մոտ չեք վերացնելու։ Վալեր, ասում եմ ոչ ինձ մոտ, ոչ իմ հիվանդանոցում։ Ուզում ես վերացնու, վերացնու, բայց ուրիշ տեղ։ Որտեղ եթե ոչ քո իրանդամություն։ Ես իմ ասելիքը ասեցի։ Լսում եմ, պապջան, ասա։ Սավոք ես քեզ ասելու բան չունեմ։ Իսկ ո՞ւմ հետ էիր խոսում։ Ո՞ւմ հետ էիր քննարկում պալաչի սպանությունը։ Թե մոռացել ես, որ ինձ ասել ես ողա պալաչը։ Դու լավ կանես, չխառնվես պալաճի կյանքին։ Ընդամենը մի քանի ժամ առաջ ես քեզ հարցնում եի Ադամեի հոր դեմարված մահափորձից։ Իսկ դու ամեն ինչ երկեցիր։ Պալաճը սուրբ չի։ Այդ միակ բանն է, որ դու պիտի իմանաս, ուրիշ ինֆորմացիայով քեզ մի ծանրը բերնի։ Պապա, անկեղծ ես չեմ էլ ուզում մտածեմ, որ դու խառնես Ադամեի հոր դեմ մահափորձի մեջ, բայց այդ աղջիկը սենց դենց քեզ հույսեր չի տալիս։ Անենց որ քեզ մի ծանրա բեռնի ուրիշ բաներով։ Դու ինձ գժի տեղ ես դնում, թե մտածում ես լակոտա։ Ջայել ես, շատ բան չես հասկանում։
ու դրա համար չեմ էլ ուզում որ իմանաս։ Ախ, ես ուզում եմ ամեն ինչ իմանամ։ Չնայած ինքս իմ ականջով լսեցի։ Վլադ, հանգիստ, մոռացի, ինչ որ լսել ես։ Մոռանալ չի լինի։ Ես ես ամեն ինչ ասանց չեմ թողնի։ Չմտածես, որ հարցերից չպատասխանեցիր, պետք է մոռանամ։ Դու ինչ որ հարցով էիր եկել մոտս։ Եկել էի Մարթայի հեղության լուրը ճշտեի։ Բայց ավելի վատ բան լսեցի։ Այդ Մարթան է բարբաջել։ Ենց էր թիկ ընտվել պարկյուլ էր, ոնց էր պալատի փողը նաղ դաշվել տվել էր։ Չա ես ընձնից խոսամ։ Կարծում է հենց ֆոտս Հայաստան դնեմ, լև ինձ կսատկացնի, բայց լավ էր սխատող էր։ Ավ։ Ես ինչ հրաշք են տեսնում աշկերս, ես ավա եկեն։ Այդ ուզում էիր էին աշխար գներ, առանց կյանքի հրաժեշտ տալու։ Եա, ես եկել ես հրաժեշտ, աստեղ ոնց։ Ով ա տեսել առողջ տղամարդուն հրաժեշտ տան։ Ախ, ոնց ես գործից հասկանում կյանքս։ Բայց դու շատ մի ոգևորվի, ես քեզանից խիստ նեղացած եմ։ Հետ ինչի քաղցրես, հա, հետ ինչի ես նեղացած։ Դենի։ Ես դուրը չի գալիս, կարող ուրիշ մեկին ես գցել։ Եթե ուրիշին գտած լինեի, այստեղ ինչ գործ ունեի։ Բայց կարելի էր քեզ դավաճանել։ Ոնց որ դու ինձ դավաճանեցիր։ Դու հլ ինձ դայի։ Վրես ինչ կաչկասաղ ճարթաց է, ես կեզ ուղ դու դավաճաննեի։ Երկու ամիսը երեսը չեմ տեսել։ Բայդ դավաճանություն չի։ Առաջ մի օրվա մեջ 4 անգամ հանդիպում էինք։ Ախ, դարդերը շատացել այլ է ինձ ուտում են ցավը տանը։ Թե կուզես, ես քեզ կուտեմ։ Ախ, ուզում եմ, որ մենակ դու ինձ ուտես կյանքս։ Ստեղ, հիմա։ Այդ ցավը տանը, որ ես մի անգամից գործի անցնում, բոլը մի հատ վրես նայի, բոլը վիճակս նայի, նեղն եմ ցավը տանը։ Ոչինչ, ես իմ մոտիկներին նեղ ժամանակ մենակ չեմ թողում։ Ախ, ոնց քո հարցերը կլուծեի։ Կյանքս ես ով ա քեզ ես օրը գցել։ Այդ մեկը հեչպետ չի, որ իմանաս։ Կյանք, խելոք մնամ, որ քեզ տամ այն ինչ, որ ես բերել եմ։ Դու ինձ մի բան էլ ես բերել, կյանքս։ Ես քեզ բերել եմ այն, ինչ ոչ մեկ քեզ չի բերելու։ Ակաղցրս, սիրունս։ Ախ, ախ, ինձ է դոտում չրի պես պետք ալիմ։ Ախ, ոնց է ինձ պետք է դիմա։ Սերտ չեղավ, բոլորդ մոռացել եք, թե ում հետ գործ ունեք։ Աշխատավայրս էլ սարքել եք ձեր համար հանդիպման ակումբ, հետո… Հլը միատ տոնըդ փոխի, Վալերիկ։ Եթե դու ինձ հետ այդ տոնով ես խոսում… Հա, ստեղ ուրիշ մարդ կա։ Համահանում ես Լև Սետրակիչ։ Արի ուտես, որ դու արդեն կարող ես ինձ հետ սենց խոսել, հա։
Հեչ հավատալու բան չի։ Մենք սկսել ենք իրար վատ հասկանալ։ Տակշտո կարաս գնաս։ Էդ դու ես ինձ ասում ես գնամ, թե մնամ։ Դա քեզ թևեր տվողի թևերը կտրել ա պետք։ Ժամանակս ես խլում, ես պարապ չեմ։ Դե իհարկե, մեր մեջի պարապը ես եմ, ու հիմա դու այս պարապ մարդում պիտի զբաղացնես։ Նստի տեղդ ու ինձ բացատրություն տու, թե ինչի իմ անունը խառնեցիր պալաչի մահափորձին։ Ես չեմ խառնել։ Ժամանակին դու ես խառնել։ Ինչի հիման վրա եք որոշել պալաչի գլուխ դուտել արա։ Աղբորը թարցրու։ Ես քեզ եմ հարցս տալիս ու քեզնից էլ պիտի պատասխան ստանամ։ Թե չէ ինչ։ Արժի որ ասեմ, թե չէ ինչ։ Ինչ ազատության մեջ ես, ոչ մեկ ես հետ լեզու չես գտնում, Լև Սետրակիչ։ Սենց ոնց կլինի։ Երևում ա շատ բաներ ես մոռացել։ Նայի, հատ-հատ չհիշացնեմ քեզ։ Սաղիտ վառելու եմ, ինձ շրջապատող մարդկանց սաղիտ վառելու եմ, Ներոնի պես վառելու եմ ու նոր ամրոց կառուցեմ իմ շուրջ։ Է, վառում ես, վառի, ինչի չես վառում, բայց սկսի աղբորից հետ, մինչև մեզ կհասնես։ Ինչ կար մտքներիդ, ինչի հանկարծ որոշեցիք լիկվիդացնել պալաչին։ Խանգարում էր մեզ, մանավանդ աղբորդ։ Աղբերն էստեղ չէր, երբ մահափորձ էիք կատարում։ Դու լավ գիտես, մարդու մտքին տեղ լինի, աշխարի որ ծայրում էլ լինի, կարելի է մարդուն դատավճիռ կայացնել։ Համիլ ճիշտը տենց ա, իսկական մեղավորը միշտ էլ բացակայում ա, ասենք տղուն տանում ա նահանգներ բուժվելու։ Բայց ատենց տուվտա կրակոց մենակ կեզ կսազեր։ Հիմա ասացը տինչ ա, Լև, է, ավելի ճիշտ ուզացը տինչ ա։ Քանի անգամ ասեմ, ինչի էիք ուզում լիկվիդացնել պալաչին։ Որովհետև հելել էր մեջքներիս ու պատրաստվում էր սաղիս պրել, եթե մենք իրան չպրեինք։ Հետարքիրը, ինչ թեմայով էր բարձացել վրդներդ։ Դու լավ գիտես, այդ թեման մեր բոլորի թեմանա, ու հիմա պահը չի, որ ես ու դու կամ Ադամի հետ թշնամիներ խաղակ։ Ես իմ թշնամիներին չեմ մոռանում երբեք։ Բա ոնց է իր թշնամիների թետ յոլա գնալու նույն կամերում։ Պալաչի շնորհիվ կարող ենք հայտնվել նույն կամերում։ Բայց ես մի բան չեմ կարող հասկանալ։ Դա ոնց այմացե, որ պապան հիվանդանոցում ա, եկել ա գտել ա մեզ։ Չգիտեմ։ Լավ, ուրա, դու ասեցիր, որ ինքը ինձ ուզում ա տեսնի, որ ինքը ինձ սպասում ա, ուրա, ուր գնաց։ Հա միջով քո հետ հեռախոսով խոսեցի, հետը կապալա, տեսա չկա, թռել ա։ Էդ իրա ոչի մեջ ա, ոնց հայտնվում ա, տենց էլ անհետանում ա։ Հա, ինքը միշտ տենց ա, ուրիշները գնում են իրա տան մոտ հերթ են կանգնում, որ ինքը իրանց ընդունի, իսկ ինքը միշտ իրա ոտքով գալիս ա մեր դուռը։ Թե ինչի՞ չեմ հասկանում։ Լավ, ինչ որ է, լավ ստանամ, դու ոնց ես։ Շանդեր ստեղ ես։ Հա, ինչի՞, ուզում ես գնա։ Չէ, որ խնդրեմ, կմնաս պապայի մոտ, ես մի հատ դուրս կամ գնամ բժշկի մոտ։ Բժշկի մոտ ինչ կա։ Մի հատ ուզում եմ խոսամ պապայի հետ կապված ու կամ։ Խոսալու ինչ կա, ասա, ես կխոսամ։ Խնդրում եմ, ես եմ ուզում խոսամ, եթե կարելի եմ։ Մնա պապայի մոտ, ես ա գալիս եմ, հա։ Լավ, իմ համար պապայի մոտ մնալը դժվար չի։
մնաց իմանամ, թե որտեղ է պարկած այդ մարդակերը։ Մերսի։ Ինչի այն ստում, որ դու ոչ էլ բժշկի մոտ գնացիր։ Ախ, ախ, մարալս ինչ բուժել բուժեց ինձ, ախ, ես ինչ թեթևացնել թեթևացրեց, ոնց որ 20 տարեկան դարձած ունեմ, ախ, հայացքներս էլ ապոխում, այ, ախ, վայ, ես գիտեի լավ, լավ եմ, բայց տես որ կարելի ավելի լավ ունել, ախ, լավ եք։ Ինչ դուք լավ եք։ Չի երևում։ Դե պետ ինչ եմ զարմանում։ Ես միշտ եմ համոզված եղել, որ ձեր նմաներին մեռնել չկա։ Բարի եք դրանից ա։ Չէ, շատ չարն եք։ Ենքան չարն եք, որ նույնիսկ աստված չի կամենում ձեզ իր մոտ տանի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել ինձ համար գեղեցկուհի։ Եկել եք, բայց ես արդեն լավ եմ։ Իսկ ինչի պիտի լավ լինեք դուք, այսպես նայում եմ ձեր այս ցինիկ դեմքին ու ինչ չեմ ներում։ Ինչ չես ներում, աղջիկ ջան։ Որ դուք դեռ ապրում եք։ Շատ մարդ կուզենար, որ ես չապրի, բայց արի ուտես, որ մարդկանց ցանկություններ ու հնարավորությունները չեն համընկնում։ Ինչ եք ուզում հորիցս։ Դու էլ այդ քո հին երգն ես երգում, որը մատրատ երգով հիվանդատ ես ես եկել, բայց ես ինձ պահած հորս մասին եմ խոսում, Մոնթեի մասին եմ խոսում։ Ինչ եք ուզում իրանից։ Հոգի ունի պալաչը քեզ տալու։ Դու որ չլինեիր, ով էր նրա հետերից արցունք թափելու։ Իրա տղեն, իմ աղբերը, որին ձեր թմբրամոլ լակոտը սպանել է ու մինչև հիմա պատասխան չի տվել, ու դուք էլ պատասխան չեք տվել, բայց դու կտակ, այ կտեսնեք, դու կտակ։ Ես եկել ես դատ-դատ աստանանել, ու թե հիվանդատ ես։ Եկել եմ ասելու, որ եթե մեկ մարդիկս չկարեցանք ձեր հարցերը լուծել, աստված այդ կանի, ու արդեն անում ա։ Ես որ հարևանը մեկել ձեզ, հա։ Ձեր ցինիկությունը սահման չի ճանաչում, ձեր նոր ցինիկները այս աշխարհի երեսից պիտի սպառվերանան, դուք իրավունք չունեք ապրելու։ Քանի պալաչ պապած սաղ ա, ես պտի ապրեմ ու ապրեմ, ես իրա համեմատությամբ սուրբ եմ, սուրբ։ Ախ, հետ ինչ գիտեք դուք իրա մասին, ինչ գիտեք, որ չեք ասում։ Ախ, բարկացած ժամանակ դու ինձ հիշեցնում ես։ Ում եմ ես հիշեցնում, հերիք այլի օդային խոսակ հոգնել եմ արդեն։ Լավ ճակատագիր քեզ բաժին չի ասել, բախտը չի բերել, որ լավ ընտանիքում ծնվես։ Ինչ գիտեք դուք իմ ընտանիքի մասին, ես շատ օրինակելի ընտանիք եմ ունեցել։ Օրինակելի, հա, շատ օրինակելի էր, թե պապատ և թե մամատ, բայց իհարկե ես պապայի չէին հասնի։ Ինչ գիտեք իրանց մասին, ինչ գիտեք, որ ձեզ թույլ եք տալիս այսենց խոսալ։ Ես ամեն ինչ գիտեմ, ամեն ինչ ընտանիքիդ և քո մասին։ Ասեք, ես էլ իմանամ, ինձ էլ ա հետաքրքիր։ Մեղք ես, ուր իմանաս։ Դե եթե այդքան համարձակ եք, ուրեմն խոստովան եք, որ դուք եք հորս դեմ մահափորձ կատարողը։ Ես մենակ մի բան կասեմ, ես
մենակ մի բան կասեմ, որ դուք պատասխան եք տալու, թե դուք, թե ձեր տղեն, ու հա ես հենց նես չեմ խոսում, այ կտեսնեք։ Ձեզ թվում էր, որ աղբորը սպանեցիք, մարսեցիք, ամեն ինչ պիտի ես կյանքում մարսեք, հա։ Չէ, հաստատ չէ։ Շատ ագրեսիվ ես, ախ մայրդ, այդպիս ինչ էր։ Ու հերիքա իմ ու մորս միջև զուգահեռներ տանեք, իբր թե շատ լավ եք իրան ճանաչել։ Աստորան չէ իսխալվել, ու ինչ է իրանում լևի աղբոր մոտ։ Ինչի ես լացում, ինչի համար ես արդյունք թափում, արդյունք ես թափում, որ ես ինձ ավելի մեղավոր զգամ, առանց արդյունք թափելու էլ ես ինձ մեղավոր եմ զգամ։ Ես չեմ ուզում, որ դու ես մեղավոր զգաս, ես ուզում եմ, որ դու ինձ սիրես։ Հա, բայց Կարմեն ջան, Ազիզ ջան, սիրելը պատվերով չի, հիմա կասես, բայց ինչի ամուսնացանք, հա, իհարկե, ես էլ քեզ պիտի ասեմ, որ ես էի մեղավոր, ես եմ մեղավոր, Կարմեն ջան։ Մի ասա, որ ինձ չես սիրում, դու գիտես ինչ ցավ ես ինձ պատճառում։ Պատկերացնում եմ, նույնիսկ զգում եմ։ Ես իմ սիրուց դրդված փղիացա քեզնից։ Ես քո հետ քայլը չեմ ընդունում, երեխեն սիրո պտուղ է, իսկ մենք իրար չենք սիրում։ Ես քեզ սիրում եմ, ու իմ երեխեն սիրո պտուղ է։ Անընդհատ ես խոսակցությունն ես բացում, իսկ ես ինձ դրանից վատ եմ ուզում։
Ես անելանելի վիճակում եմ հայտնվել, Վլադ։ Ախր դու ես քեզ գցել ես անելանելի վիճակի մեջ։ Շատ կուզենայի, որ քեզ սիրող մարդու հետ տեսնեի։ Այնքան կուզեի իմանայիր ինչա պատասխան սերը, զգայիր այդ ինչ ցավը։ Պատկերացրու, զգում եմ։ Ուրեմն, եթե զգում ես, կարող է գիտես դա ոնց ա բուժվում, ինձ էլ ասա, հա։ Դու ինձ ուր ես տեղ կանչել։ Մենք փոխանակ ամեն անգամ մի քայլ առաջ գնանք, հակառակը մի քանի քայլ հետ ենք գնում։ Պապան ինձ չի ընդունում, ինչպես նաև չի ընդունում իմ երեխային։ Ես էլ չեմ ընդունում, Կարմեն։ Հա, իսկապես, ես էլ չեմ ընդունում, դա շատ աննորմալ քայլ էր։ Բա հիմա ես ինչ անեմ, գնամ կամրջից ցածնետվեմ, թե երակներս կտրեմ, թե ավելի լավ մի անգամից գնամ մեքենայի տակ ընկնեմ։ Միրոպե, ինչ ես անում։ Իսկ ինչ անեմ, եթե հայրս ինձ դուրս է անել տնից։ Դե ինա դու ես անում, որ ես ընդունեմ, չէ։ Ումից ուզում ես հարցրու, Վլադ, ուզում ես մամայիցս կամ պապայիցս, իրանք կասեն, որ ինձ տնից հանել են։ Պապան ուզում է, որ ես իմ երեխուց ազատվեմ, մենակ այդ ժամանակ ինքը նորից կընդունի ինձ մեր տանը։ Դու էլ ինձ չես ընդունում, դու էլ ես ուզում, որ ես ազատվեմ իմ երեխուց։ Ես երեխու հետ կապված տենց բան չեմ կարող։ Ես ճիշտ չեմ ընդունում քո քայլը, բայց ես անկեղծ չգիտեմ ինչ անեմ։ Վլադ, սա ուղղակի երեխա չի, ինքը քո երեխան է, ու եթե դու էլ ինձ երես դարձնես, ես չգիտեմ ինչ եմ անել։ Դու գիտես, ես գիտեմ։ Լավ, արի գնանք ցուրտը, չմերսես։ Ախպեր, իմ առյուծ ախպեր, ես ինչ պատվի եմ արժանացել, որ եկել ես դուրս։ Լավ հարցով չեմ եկել։